Հարգալի բոլորին, այսօր մարտի 21-ն է, լուսնային 12-րդ օրը, որը սկսվում է ցերեկը, ժամը 15:04-ից մինչև մարտի 22-ը, ժամը 16:24։ Օրվա գույները դա կանաչն է, կապույտը և դեղինը, իսկ օրվա քարերը՝ ամետիստ, լապիս լազուրի և մարջանը։ Օրվա կարգախոսը դա թեթևություն ամեն ինչում։ Օրվա խորհրդանիշը դա սիրտն է, սերը և նաև գավաթը։ Այսօր ամեն պարագայում պետք է զսպեք ձեր էմոցիաները։ Եվ իհարկե գրքերը, խուսափեք վեճերից և վերահսկեք ձեր մտքերը։ Եղեք ընկերասեր և սիրալի իր բոլորի հետ։ Այսօր աղոթքի օրն է, Աստծո հանդեպ սիրո օրը։ Անկեղծ աղոթքները ոչ միայն կլսվեն, այլ նաև կկատարվեն։ Նվեր տվեք, աշխատեք ուրախություն և հույս սերմանել մարդկանց սրտերում։ Ոմանք նաև կարոտ կզգան։ Այսօրն իր մեջ պարունակում է զգացմունքներ, հարգանք և անկեղծություն։ Խնդրեք և ձեզ ամեն ինչ կտրվի։ Ձեր ներսում մի պահեք չարություն և վրդովմունք, նաև մի լացեք։ Մարդիկ, ովքեր հոգեպես զարգացած չեն, կսկսեն քննադատել բոլորին։ Ըստ իրենց, ամեն ինչ չէ, որ իրենց համապատասխանում է, և կգան այն եզրակացության, որ մարդիկ պարզապես արժանի չեն իրենց սիրուն։ Պետք է հասկանալ, որ իդեալական սերը պետք է պահպանել, դա հենց այնպես չի տրվում։ Բարեգործություն արեք, օգնեք ձեր հարևաններին և ովքեր օգնության կարիք ունեն։ Եղեք անկեղծ այսօր և իհարկե շատ բարի։ Մի նախանձեք ուրիշներին, դուք ունեք ձեր կյանքը և ձեր սեփական ուղիներն այս կյանքում։ Եղեք երջանիկ նրանով, ինչ ունեք, և ոչ մի դեպքում մի դրսևորեք զայրույթ և ատելություն։ Պարգևեք ընդամենը ուրախություն դիմացինին։ Եվ հասկացեք, որ հարկավոր չէ խաղալ սոցիալական դերեր, դրանք ընդամենը խաղ են և դիմակ, միայն պետք է հանել և ապրել ավելի հանգիստ։ Եվ այդ ժամանակ ձեր կյանքը կլցվի լույսով և սիրով։ Եթե այս լուսնային օրը կարողանաք պահպանել այդ խաղաղ, հանգիստ, երանելի վիճակը, ապա դուք անսպասելի երջանկություն կգտնեք։ Օրվա ընթացքում սահմանափակեք ձեր սնունդը, ավելի շատ հեղուկ օգտագործեք, ինչպես նաև կարող եք զբաղվել սպորտով, բայց ձեզ շատ մի ծանրաբեռնեք։ Սիրտն ու նյարդերն այսօր շատ խոցելի են։ Հղիություն, 12-րդ լուսնային օրը բեղմնավորված երեխաները կամ դժգոհ են լինում, կամ մշտապես անցնում են փորձությունների միջով, որոնք իրենց բաժին է հասնում և դրանով են մաքրվում։ Այս երեխաները ուժեղ ինտուիցիա կունենան, նրանք կարող են բուժիչ կարողություններ ունենալ։ Եթե որոշել եք այսօր հղիանալ, ապա ոչ մի դեպքում մի արտասվեք։ Իսկ 12-րդ լուսնային օրը ծնվում են մարդիկ, որոնց հոգին ուղված է մարդկանց օգնելուն։ Նրանք ողորմած են, խաղաղասեր, ամաչկոտ և հմայիչ։ Այսօր ծնված մարդը միշտ պատրաստ է օգնել, կարեկցանք ցուցաբերել։ Նա կոնֆլիկտային չէ, հազվադեպ է վատը լինում։ Ամեն խնդիր փորձում է լուծել հենց խաղաղ ճանապարով։ Շփվում է տիեզերական ուժի հետ և ստանում է իմաստություն։ Նրանք կարողանում են բուժել մարդկանց իրենց էներգիաներով։ 12-րդ օրը ծնված մարդու կոչումը դա ուրիշների տառապանքը թեթևացնելն է։ Այսօր շատ ալկոհոլը, ինչպես նաև նիկոտինը, անուղելի վնաս կհասցնեն ձեր օրգանիզմին։ Այսօրը նաև հակացուցված է ձու և ձուկ ուտել։ Ծանրվածք, եթե այսօր չկտրեք ձեր մազերը, իրենք դեռ երկար կմնան այդ տեսքին։ Եթե ցանկանում եք առողջություն և շատ էներգիա ունենալ, կարող եք մի փոքր կտրել, բայց առավոտյան։ Օգտագործեք վիտամին Է ցանկացած քսուկների մեջ։ Եղուններն աշխատեք այսօր չկտրել, կարող եք միայն խնամել և լաք քսել։ Այսօր բարենպաստ է բնական նյութերով ներկելու համար։ Որքան օրիգինալ է այսօրվա ծանրվածքը, այնքան ավելի հավանական է հաջողության հասնելը բիզնեսում և անձնական կյանքում։ Կարող են հաջողության հասնել դիզայներները, նկարիչները և ոճաբանները։ Լավ օր չէ որևէ ձեռնարկումների համար, բացառության բժշկական ոլորտը։ 12-րդ լուսնային օրը սկսված բուժման կուրսը սովորաբար հաջող է լինում։ Նշանակալից իրադարձությունների համար այդքան էլ բարենպաստ չէ։ Բարենպաստ է բարեգործական կազմակերպությունների գրանցման, բարեգործական համերգների և վճարների համար։ 12-րդ լուսնային օրը դուք կարող եք հանդիպել ձեր իդեալական սիրուն, որի հետ հանդիպելով դուք կգտնեք նաև ձեր կյանքի իմաստը։
Ինչպես ասում են, ապրիր սիրելու համար եւ սիրիր ապրելու համար։ Հրաշալի ապագա է սպասվում լուսնային 12-րդ օրը գրանցված ամուսնական զույգերին։ Իհարկե, եթե սիրո հիման վրա է։ Եթե անգամ ամուսիններից մեկը մահանա, մյուսը երբեք կրկին անգամ չի ամուսնանա։ Իրենց մասին է հենց այս խոսքը. նրանք ապրեցին երջանիկ եւ մահացան նույն օրը։ Եթե որևէ մեկին վիրավորել եք, ապա այս օրը հարմար օր է ներողություն խնդրելու համար։ Ձեզ անպայման կներեն։ Նաև դուք ինքներդ անկեղծորեն եւ ձեր սրտի խորքից պետք է ներեք ուրիշներին։ Եթե դա ձեզ հաջողվի, ապա դուք էլ կզգաք, թե որքան թեթևացաք, որ դա իրոք խանգարում է ձեզ ապրել։ Ովքեր հավատում են էզոտերիզմին, ապա այսօրվա կոտրված սպասքը եւ թափված հեղուկը դարապանք եւ միայնության նշաններ են եւ ցույց է տալիս, որ այն ճանապարհը, որով գնում եք, դա սխալ է։ 12-րդ լուսնային օրը ավելի շատ տեսնում ենք մարգարեական երազներ։ Պարզապես պետք է կարողանանք հասկանալ դրանք։ Դրանք գրեթե բոլորը կատարվում են 7-րդ օրը։ Այգեգործության համար այսօր կարող եք բույսեր ցանել եւ տնկել, իսկ փոխպատվաստում չի կարելի անել։ Եվ կարող եք հավաքել որևիցե մի բան այգեգործության համար։ Այսօր շփման մեջ խուսափեք զգայուն եւ սադրիչ հարցերի քննարկումներից։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ընտանիքի հետ շփվեք, սովորական գործեր արեք, նախագծեր ավարտեք, թեթև տնային տնտեսությամբ զբաղվեք, նաեւ կարող եք պլանավորել արձակուրդներ կամ երեկույթներ։ Եվ ինչից պետք է խուսափեք այս լուսնային օրը։ Շփվեք դժվար թեմաների շուրջ, պլանավորեք լուրջ բաներ, չափիչատ ուտեք եւ իհարկե պարտք տալ չի կարելի։ Եվ իհարկե 5-7-ի օրը, Յուպիտերի օրը, Յուպիտերը շատ բարի մոլորակ է, նա ամեն ինչը մեծացնում է, եթե այդ օրը ինչ-որ մի լավ հաջողության հասնեք, դա ավելի կնդլայնվի, եթե գումար սկսեք աշխատել, ապա դա եւս կնդլայնվի։ Ովքեր ունեին վիճելի հարցեր, ապա դա կարող է արդարացվել, նաեւ կարող եք բարդ գործերը հաջողությամբ ավարտել այսօր։ 5-7-ի օրերը սովորաբար բոլոր 5-7-ի օրերը հիանալի օր է ձեզ համար նոր նպատակ դնելու համար, թե կարիերայում, թե անձնական կյանքում։ Եվ ժամանակն է անկախություն ձեռք բերելու համար։ Միայն այսօրվա բացասական էներգիան նաև, որ կարող եք չափից ավել վստահ լինել ձեզ վրա և հավատաք միայն ձեզ։ Եվ հաշվի չառնեք ուրիշներին։ Եվ մի մտածեք, որ այսօրը ցանկացած գործ պետք է ավարտվի հաջողությամբ։ Դա ինքնախաբեություն է եւ կարելի ասել սեփական անխոցելիություն։ Այսքանը սիրելիներս, ձեզ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օր։